Հայաստանում կարմրուկով հիվանդանալու դեպքերի թվաճ արձանագրվել տարածաշրջանում, այդ թվում եւ Հայաստանում հիվանդությունն արագ տեմպերով է զարգանում։ Նախորդ տարի Հայաստանում գրանցված վարակի առաջին դեպքը եղել է Բերովի։ Առաջին դեպքը Հայաստան է ուրեմն ներթափանցել արտերկրից, հիվանդացել է բալիկ, որից հետո արդեն վարակվել են նաև այլ անձինք։ Նախարարի վստահեցմամբ կատարվել և շարունակվում են իրականացվել կանխարգելիչ մի շարք միջոցառումներ, դա չի խանգարել սակայն կարմրուկի արագ տարածմանը։ 2023-ի մարտ ամսին հրապարակած վիճակագրությունից մեկ ամիս անց վարակվածների թիվն ավելացել է։ Եթե մարտի 6-ի դրությամբ արձանագրվել էր 20 դեպք, ապա մայիսի 10-ի դրությամբ այդ թիվը հասել է 142-ի։ Հիվանդացել է 100 երեխա, 42 մեծահասակ։ Հիմնական պայքարը կարմրուկի դեմ ամենաճիշտ տարբերակն այս պարագայում դա պրոֆիլակտիկ պատվաստումներն են, որ կատարվում է երկու դեղաչափով, մեկը 1 տարեկանում առաջինը կատարվում, իսկ երկրորդը կատարվում է 4-ից 6 տարեկան հասակում։ Չպատվաստված կամ մասամբ պատվաստված մեծահասակների դեպքում էլ բժշկությունն առաջարկում է համապատասխան բուժում։ Երբ որ ունենում են հիվանդ, ճիշտ է հենց առաջին օրվանից հիվանդին մեկուսացնել։ Եվ հիվանդին են մեկուսացնում, եւ կոնտակտավորներին են մեկուսացնում, հիվանդների մեկուսացումը տևում է 5 օր, եթե ինքը թոքաբորբով չի բարդացել։ Եթե թոքաբորբով բարդացել է, ինչը ամենա ծանր բարդությունն է կարմրուկի տարբերակում, 10 օր է կատարվում երեխայի մեկուսացումը, հիվանդի մեկուսացումը։ Ինչ վերաբերվում է կոնտակտավորներին, կոնտակտավորներին մեկուսացում են 10-ից 21 օր։ Վարակված մեծահասակների դեպքում ռիսկային առաջնային գոտում են շաքարային դիաբետով հիվանդները, հիպերտոնիկ և իմունիտետի հետ խնդիրներ ունեցող մարդիկ։ Համաշխարհային հետազոտությունները փաստում են, որ կարմրուկը կարող է մի քանի տարով վերացնել իմունային հիշողությունը, ազդել ուղեղի թաղանթի վրա, դառնալով մահվան պատճառ։ Թեև կարմրուկի դեմ պատվաստվելը Հայաստանում պարտադիր չի համարվում, սակայն Հայաստանի Հանրապետության կառավարության ընդունած որոշման համաձայն հրաժարվելու դեպքում ծնողը պարտավոր է դիմում գրել։ Վարդիթեր Գիշյան, ժամը լրատվական։